Վարչական իրավախախտումների վերաբերյալ ՀՀ օրենս գրքի համաձայն 18 տարին չլրացած անձանց ծխախոտ, ալկոհոլային խմիչքներ, թմրամիջոցներ եւ հոգեմետ նյութեր, սարսափ կամ պորնոգրաֆիա բովանդակող գրականություն եւ տեսայերիզներ վաճառելը առաջացնում է տուգանքի նշանակում վաճառողի նկատմամբ 50,000 դրամի չափով։ 18 տարին չլրացած անձանց նշված ապրանքների վաճառքի մեջ ներգրավելը առաջացնում է տուգանքի նշանակում առևտրի իրականացման վայրի կազմակերպչի նկատմամբ 100,000 դրամի չափով։ Ցույն հարաբերությունները կարգավորվում են վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 158-րդ հոդվածով։